Բարի լույս մեր շատ սիրելի հերոսադիտողներին, շատ ուրախ ենք, որ դուք այս գեղեցիկ ապրիլ 1-յան առավոտը սկսում եք հենց Ֆորտունա Մարզայինի հետ միասին և մաղթում ենք, որ ձեր օրը լի լինի բազմաթիվ չարչություններ, ուրախություններով և ամենակարևորը չնեղանաք ձեզ դեմ ուղված բոլոր փորձություններից։ Բարի առավոտ, մաղթում ենք, որ ապրիլ 1-յան այսօրով հարգելի հեռուստատողներ, այլ ավելի բարձրանա ձեր դրամատուրգությունը, խենթ ու խելառ հումորների առկայությամբ, թե դրանց բացակայությամբ յուրաքանչյուր օր սկսվի ժպիտով և լավատեսությամբ ու բարձր դրամատուրգությամբ 2016-ի ապրիլի 1-ի բացենյակը բացեց իր դռները։ Բարի ու գեղեցիկ առավոտ ենք ձեզ մաղթում։ Բարի լույս ևս մեկ անգամ և այսօր ուզում ենք զրուցել ապրիլ 1-յան կարծում բոլորի դիտարկի է ծագման մասին, ինչպես առաջացավ, որ հենց այսօրը դարձավ հումորի օր։ Հետաքրքիր է, Ֆրանսիայում առաջին անգամ ապրիլի 1-ին կատակել, Անգլիայում, Մեքսիկայում թե Շվեդիայում։ Սա փաստորեն վիճելի հարց է, բայց այնուամենայնիվ կան տեսություններ, որոնք մտածում են, որ հենց այդ հիմքը հանդիսացել է այս կամ այն երկրներից։ Մի քանի տեսչյան, քանի որ դա սիրում է մարդկանց ներվերը ուտել, կապ չունի ապրիլի 1-ը թե սեպտեմբերի 3-ը, նա էլ թող ներկայացնի։ Այո, դա իմ կենսունակության ամենակարևոր բաղադրիչներից մեկն է, այո, մինչև չլինի չուտեմ, ես չեմ կարողամ շարունակել ապրել։ Տոնի ծագման ամենազիցիկ տարբերակներից մեկը կապում են նրա հետ, որ սկզնապես ապրիլի 1-ը նշվել է որպես գիշերի հավասարի և զատիկի տոն, և այդ ժամանակ մարդիկ շատ ուրախ են հասկացել, արել են չարչություններ, կատակներ, ուրախ խաղեր։ Տոնի ավանդույթը կա նաև այսօր պատճառը բնությունն է, քանի որ մարդիկ նաև ասում են, որ ժամանակին փորձել են բնության այդ բարեհաճությունը շահել այդպիսի խաղերով, որպեսզի նա բարեհաճ գտնվի այդ տարին իրենց նկատմամբ։ Բարեհաճ գտնվեք անգամ հումորի դեպքում, բարեկամներ, այնպիսի հումոր կարծում եմ պետք չի այսօր անել, որը սևի կվերացնի։ Շաքարը բարձրանա։ Շաքարը բարձրանա, այո։ Իսկ առհասարակ սիրում ես հենց ապրիլ 1-յան հումորներով հանդես գալ, թե դու ես հաճախ խաբվում։ Առաջ շատ էի հանդես գալի, հիմա այդքան սեր չունեմ ապրիլի 1-ի նկատմամբ։ Հա, քանի որ մնացածը։ Որտեղ մնացած ամեն օր ինձ համար ապրիլի 1-ը։ Դե ինչ, մաղթում ենք բարձր տրամադրություն, եթե չեք հասցրել արդեն կատակել, ուրեմն ճիշտ ժամանակն է, բարեկամներ, այնպես որ ուրախացեք, ուրախացրեք և որ ամենակարևորն է ժպտացեք, որովհետև գնահատել պետք է նաև այն մարդկանց, ովքեր պատճառ են դառնում հենց ձեր ժպիտի համար։ Հումորին վերաբերվեք լավատեսությամբ, որովհետև առանց հումոր մի տեսակ սև կլիներ իսկապես ամեն բան։ Ես պատկերացնում կյանքը պարզապես անիմաստ կլիներ, անհամ կլիներ առանց հումորի, դա իսկապես մի հրաշալի փառկասում հումորի իսկապես զգացման համար, կենթանի չունի, չէ՞, թեև կապիկներից մի տեսակը կարծեմ հումորի զգացում ունի։ Լցենք հումորի զգացմամբ և իսկապես չնեղանանք, փորձենք ինչ-որ մեկի կյանք ուրախ դարձանք, չէ, որ վերջի վերջո ծիծաղը ոչ միայն դեմքի զարդեն է, այլ նաև վիտամին C առաջացնում, որ շատ օգտակար է մեզ համար։ Ես թվաց ինչ-որ հավաքտումներ ես պրոպանգանդում, գնացինք։ Սիրելի հեռուստատողներ, մենք ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են on-line հարթակով 3wfortunatv.am, սա մեր պաշտոնական կայքերն է, մեր բոլոր հաղորդումները, այդ թվում նաև բացենյակը, կարող եք հենց ուղիղ միացումով դիտել այս տարբերակով։ Հարգելի բարեկամներ, նաև հնարավոր է YouTube-ի մեր տրյութում հետևել մեր բոլոր հաղորդումներին, եթե չեք հասցրել ճիշտին պահին դիտել Ֆորտունա 1TV-ի սայլ մեր YouTube-ի տիրույթն է և բոլոր սոցիալական ցանցերում կարող եք գտնել ու փնտրել ու գտնել Ֆորտունայի բոլոր հաղորդումները։ Մենք ողջունում ենք բոլորին, ովքեր դիտում են մեզ ոչ միայն լոռու մարզի սահմաններում, այլ նաև մարզի ու երկրի սահմաններից դուրս։ Բարի ու լուսաբաց բոլորիդ։ Ըգինասում ենք բարի լույս և նաև ողջունում նրանց, ովքեր հենց դոր միացան մեզ և ուզում ենք շարունակել թեման կապված ապրիլ 1-յան ծագման հետ։ Ապրիլի 1-ը իհարկե տարբեր բարգացներ ունի, թե ինչպես է ծագել, և դրանցից մեկը սա է։ Ծաղի օրվա առաջացման նույնպես տարածում ստացած տարբերակը կապված է Գրիգորյան օրացույցի անցման հետ, որը կատարել է Հռոմի պապ Գրիգորը 1582 թվականին, բանն այն է, որ նոր տարի միջին դարերում նշվում էր ոչ թե հունվարի 1-ին, այլ մարտի 25-ից սկսում էր և ավարտում էր ապրիլի 1-ին։ 1563-ից 1564 թվականին Կարլ 13-ը Ֆրանսիայում բարեփոխման ենթարկեց օրացույցը, այդ պատճառով նոր տարվա շաբաթը սկսում էր, ինչպես ասացի, մարտի 25-ին և ապրիլի 1-ին ավարտվում այն։ Ես շատ լավ առիթ էր հանդիսանում, որպեսզի ամանորին միմյանց նվիրեմ ոչ թե սովորական և պետքական նվերներ, այլ նաև հումորային ու հիմար նվերներ, որը կառաջացներ դիմացինի ծիծաղը, և այստեղից նաև հիմքեր հանդիսանում, որ նոր տարին հիմարություններով դիմավորել ճակերտների մեջ, այսինք
ընդգրկուններով եւ բարձրացնելով դիմացինի դրամատուրգությունը ինչ որ ոչ սովորական տարբերակով։ Սա կապում այն նաև նրա հետ, որ անցյալում անցած տարի թողնվում էին բոլոր դժվարությունները, բոլոր լուրջ ու դժվարին իրադարձությունները եւ թեթեւ ու տոնական դրամատրությամբ սկսվում էր նոր տարին։ Այստեղից էլ առաջացել է հենց ծիծաղը նոր տարով տարբերակը։ Ապրիլի 1-ի ուրախ օրվա, ծիծաղի օրվա հետ կապված շատ մեծ ներդրում են արել եվրոպացիները եւ շոտլանդացիները, ֆրանսացիները եւ անգլացիները։ Իրենց ամերիկյան գաղութներում նպաստեցին դրա տարածմանը եւ այդ օրը միմյանց ընդունված էր կատակով ծաղրել եւ իհարկե անլուրջ հանձնարարություններ տալ եւ կատակով հանձնարարություններ տալ իրենց ենթականին, ենթադրենք ասում են կարող ես գնալ բերել եւ քաղցր քացախ եւ իհարկե դա արդեն ասում ոթ շատ դուր այսպես քաղ ծիծաղեր առաջացնում եւ բուրը ծիծաղեր առաջացնում եւ նա կարողանում է քրքջալ այդ լուրջ հանձնարարության վրա։ Լուրջ հանձնարարությունների շարքին կարելի է դասել նաեւ աշխարհի բոլոր ժամանակների հայտնի 100 հումորներից մի քանիսը, որոնք հենց տեղ են գտել պատմության մեջ։ Ասում են, որ ապրիլի 1-ին ամենաթեժ հումորներից էր Պիզայի աշտարակի ինկնելը, որը միանգամից բոլորի չգիտես ինչու հավատում էին, որ հնարավոր է, որ ինքն դե ամեն դեպքում թեկությունը դրամաբանական էր նաեւ։ Ֆոտոռեպորտաժ թռչող պինգվինների մասին սա եւս ուշադրության կենտրոնում էր եւ այն ժամանակ դեռեւս հեռուստաընկերությունները անոնսային տարբերակով կարողացել էին ստանալ այդ պատկերը։ Կարողացել էին ստանալ, այո, եւ անոնսային տարբերակով հայտարարում էին, որ դա աննախադեպ իրադարձություն է, որովհետեւ ռեպորտաժը ներկայացնում այն էլ թռչող պինգվինների մասին եւ բոլորը սպասում են ճիշտ այդ ժամին, բայց թե ուրիշ բաներ եթե հեռարձակվում։ Այս շարքում նաեւ բավականին շատ փոփոխություններ էր, PTV փոփոխությունը, ինչպես նաեւ աշխարհի ամենահետաքրքիր ու զվարճալի իրադարձությունների կենտրոնում օգտագործում էր հենց սովորական պարզ ու հասարակ հումորները, ինչպես արդեն հասկացանք Պիզայի աշտարակի թեկման գլխավորությամբ։ Ինչ հումոր էլ որ այսօր հորինեք եւ ինչ շարժառիթ էլ որ լինի այդ հումորը կեղծ հումորը իրագործելու համար, մաղթում ենք, որ այն ձեր դիմացինի դրամատրությունը բարձրացնի եւ ձեզ էլ լավ ինքնազգացողություն հաղորդի։ Բայց նաեւ չենք մոռանում չափը չհասնել կատակների մեջ, որը կարող է վիրավորանք հասցնել, այս ձեւով պետք է զգուշ լինել հումորի զգացման մեջ։ Կհիշես Էդգար ամենամեծ սուտը, որին հավատացել ես ապրիլի 1-ին։ Չէ, այտենց շատ մեծ ստեր չեն եղել, բայց հիմնականում մանկության հետ տարիների հետ է կապված, որ եղել է, չէ, այսպես դժվարանում, միշտ դժվար բան։ Շատ լավ է, հարգելի հեռուստատեսողներ։ Բայց օրինակ գիտեմ, մեր օրինակ թատրոնում ասել են, որ այնք շատ լուրջ դերի առաջարկ է ստացել կամ ինչ որ մեկին ուղված կամ այսօր աշխատավարձությունը հավելի լավ աշխատավարձ է տալի գնա թատրոն, մարդիկ վերեք են թատրոնի եւ տեսնում ուշի բան իրականում չկա։ Ես այդ հաճախ հասվատողները գործընկերներ միմյանց խափում են եւ այդ օրն ասում, որ տնորեն ահա որ զայրացած էր քեզ վրա եւ որ մտնես օրինակ հեռուստաընկերություն միանգամից գնա նրա մոտ ու գնում ասում նա ռուբիտով ասում է լավ է։ Ու դու հասկանում ես, որ հատական զողն ես։ Ինչպես եղել է նման դեպքում։ Այո, իհարկե, չի եղել, որ ես եմ գնաց այն անկեղծ, բայց ես որ պատճառ եմ դարձել այդպեսի ստի։ Դու պատճառ, դու շատ նման ճարիքների պատճառ կարող ես հանդիսանալ կարծես։ Այո, ես շատ հումորի պատճառ կարող եմ հանդիսանալ։ Դա գիտես ինչի՞, թե ես տեսակով բարի եմ իր տարբերություն, քեզ ուզում եմ բոլորը շփտան այդ կա։ Այո, այո։ Այո, չէ՞, վարսեր։ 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 Հարգելի հեռուստադիտողներ, ես հասկանում եմ, որ կանանց մեկ ամսյակը շարունակում է, իսկ դա նշանակում է, որ տղամարդկանց նյարդերը շատ հաճախ տեղին են տալիս ու մտածում են այս երբես 6 օրն էլ անցնելու ու գուցե նրանք մի քիչ ավելի քիչ խոսեն իրենց մասին։ Բայց սենյակում չես մոռանում, չէ՞, որ մեկ ամսյակը շարունակում է Էդգար ջան սցենարային առումով դերևս պատրաստ պետք է լինես։ Այո, անշուշտ, եւ առիթից օգտվելով եւս մեկ անգամ ուզում եք շնորհավորել բոլոր կանանց։ Իհարկե այդ տոնին մնաց ընդհանրապես 7 օր, 6 օր, բայց կարծում ենք այն կշարունակվի եւ մաղթում ենք, որ այն շարունակվի ձեզ համար ամբողջ տարին եւ իսկապես այնքան հագեցած լինի ձեզ համար այդ տոնը, ձեր կյանքը տղամարդու ուշադրության, որ երբեք այս տոնի կարիք չի զգաք, միամսյակի կարիք չի զգաք։ Հարգելի հեռուստատեսողներ, ներկայացնում ենք հրաշալի եկին լինել եւ մի քանի, մասնավորապես 11 հումորային, բայց ճշգրիտ պատճառներ։ Եվ այսպես կանայք ասում են հետեւյալը. Պարտադիր չէ, որ կինը խելացի լինի, չէ որ մենք չենք կարողում հիմարիկ լինել, բայց պարտադիր չէ նաեւ որ գլուխանենք մարդկոցներից, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներից, քիմիական ռեակցիաներից, կապույտ կետերից ու քաղաքականությունից։ Բայց կարևոր է հատկապես լսել, գտնել մեկին, ով այդ ամենից գլուխ է հանում եւ կարող
կարող եք անթաքույց հիացմունքով լսել բոլոր պատմությունները եւ սիրական կոնֆլիկտի մասին ամենավերջին իրադարձությունները։ Նաեւ եթե կա ոլորտ, որից մենք հասկանում ենք ինչ ենք անում, այնքան ենք խոսում այդ ոլորտից, ու սպասում ենք, որ անդադար ասեն, որ շատ հրաշալի է, իսկապես հրաշալի է, իսկապես աննկարագրելի է, եւ մի խոսքով գովաբանելու լիքը պատճառներ են տալիս այս ամենը։ Իհարկե, ոչինչ չի կարող փոխարինել տղամարդուն այն հպարտությունը, այն երջանկությունը, որ նա տղամարդ է, բայց փաստորեն կանայք էլ գտնում են ինչ-որ բաներ, որ կարող են իրենց երջանիկ համարել, որ նրանք կին են, եւ դրանցից մեկը սա է, նրանց միշտ օգնում են միլիոնավոր տոպրակներ տեղափոխել, գնումներ կատարելուց հետո ավտոմեքենա եւ անգամ տանել ուր, որ նա ուզի, եւ եթե անգամ չտանեն անգամ պայման, կարող են ճարը գտնել եւ տեղ հասնել։ Միանշանակ, վերջին հույսը սեփական ուժերի վրա։ Եվ միակ արարածները բնության, մարդկության մեջ այն է, որ ցանկացած պատճառ կարող է ինքը գտնել լաց լինելու համար։ Գուցե նա ռոմանտիկ ֆիլմ է նայում ու վերջում այդ ամենը թաշկինակի ներգործությամբ է ավարտում, կամ պարզապես անձրև է գալիս ու նա սկսում է լացել ինչ-որ բան հիշելով, ինչ-որ բան մտորելով, բայց կարևորը հատկապես այն է, որ նա այդ ամենից դուրս է գալիս պատվով։ Ինչը նշանակում այդ ամենից դուրս է գալիս պատվով։ Բոլոր վատ էմոցիաները կարողանում է լացի միջոցով հանել, դուրս շպրտել, եւ արդյունքում ապրում է երկար։ Ահա թե ինչու են կանեկտ համարտկանցից շատ ապրում։ Եվ կանանց համար նաև հրաշալի հանգամանք, երբ նրանք քաղցած են եւ ֆանտրամադիր են, ինչ որ բան պատրաստելու ցանկություն չունեն, անպայման շատ հաճախ դրամարտիկ վերցնում են նախաձեռնությունը իրենց ձեռքը եւ կարողանում են նրանց ուրախացնել ինչ որ բան պատրաստելով եւ ամենակարևորը գեղեցիկ ռոմանտիկ ինչ որ զարդարանքով այդ ամենը մատուցել։ Դրամարտը դժվար ժպտալու արդյունքում աշխատավայրում շահի պաղպաղա կամ հյուրասիրությունը կամ էլ ավելի հեշտ աշխատանքի ընդունվի հենց իր ժպիտով, քան դրամարտ։ Եվ վերջ-վերջո հանուն ձեզ տեղի ունեցել բազմաթիվ պատերազմներ, դուելներ, բակային անգամ կռիվներ եւ ձեզ համար պայքարում են որպեսի արժանանան ձեր սիրուն։ Կանայք այն արարածներն են, ովքեր երեկոյան կարող են գրել կամ խոսել ամենագեղեցիկ ու ամենանուրբ զգացողությունների մասին, բայց եթե ոտնահարում են նրանց այդ նուրբ զգացողությունները, առավոտյան ամեն ինչ մոռանում են։ Դուք ժամերով, օրերով կարող եք խոսել ձեր մայրիկի հետ եւ ոչ մեկ ձեզ չի ասի այ մայրիկի աղջիկը, ինչպես հաճախ տղաների դեպքում չի ասում, նա ասում է մամայի բալա է, այդ դեպքում դուք ժամերով ազատ կարող եք խոսել։ Եվ չնայած որքանով էլ որ դժվարին է եւ որքանով այնքան էլ հաճելի իրադարձություն չէ, բայց արտակարգ իրավիճակներում առաջին օգնության հասնում են երեխաներին ու կանանց, ահա թե ինչու է ճիշտ եւ կարեւոր կին լինել։ Եվ շատ լավ հատկություն եք, դուք կարող եք փոքր բանից անգամ ուրախանալ, տաք շոկոլադից, մի փոքրիկ նվերից, եւ սա իսկապես ես համար մեծ առավելություն է, որ դուք կարող եք մի չնչին, մի աննշան բանից վերաբերմունքից ձեզ շատ լավ եւ երջանիկ զգալ։ Մենք նոր կյանք ենք պարգևում եւ միայն կնոջ սրտում է բարեկամներ, որ կարող է միանգամից երկու սիրտ բավախել, եւ միայն կնոջ ներսում է, որ կարող է ամենամեծ ցավը եւ ամենամեծ դժվարությունների արդյունքում ամենամեծ երջանկությունը տրվել նրան։ Ահա թե ինչու է գովելի ու հրաշալի լինել կին։ Ողջունում ենք բոլոր կանանց եւ եւս մեկ անգամ ասում շնորհավոր ձեր տոնը, սիրելի կաննայք։ Իսկ այժմ փոխանցենք մեր էստաֆետը Անին եւ ես շնորհավոր ենք նորից։ Երևի արդեն մեկ ամիս շնորհակ շնորհավորում ենք Անին, բայց ելի ենք շնորհավորում ու բոլորին։ Ողջույն։ Հանուն գեղեցկության կանայք պատրաստ են գրեթե ամեն ինչի՝ մեծածախս եւ թանկարժեք գնումների եւ նույնիսկ վիրահատության, բայց պարզվում է, որ կարելի է գեղեցիկ տեսք ունենալ առանց ավելորդ գնումների։ Ոչինչ այնքան արդյունավետ չի ազդում կնոջ արտաքին տեսքի, մաշկի գեղեցկության եւ ընդհանուր կազմվածքի վրա, որքան նյութափոխանակությունը։ Պետք է ուղղակի արագացնել նյութափոխանակությունը։ Դրա համար մեզ անհրաժեշտ կլինի մեղր, դարչին եւ ջուր։ 250 մլլիտր ջուրը եռացնում ենք, նրա վրա ավելացնում 1 ճաշի գտալ դարչինի փոշի, խառնում ենք զանգվածը եւ թողնում մինչեւ ջերմաստիճանը իջնի սենյակային ջերմաստիճանի։ Այնուհետեւ ավելացնում ենք 2 ճաշի գտալ մեղր։ Ստացված հեղուկի կեսը խմում ենք առավոտյան սոված փորին, իսկ մյուս կեսը երեկոյան քնելուց առաջ։ Մեկ շաբաթվա ընթացքում կնիհարենք 1 կիլոգրամով եւ մաշկն էլ կդառնա գեղեցիկ ու առածկական։ No,
մազերդ ավելի խիտ դարձրում։ Եթե ձեզ անհանգստացնում է մազաթափությունը կամ ուղղակի ցանկանում եք վերականգնել արդեն իսկ չորացած եւ ներկելուց վնասված մազերը, ապա պետք է վերցնել շաղգամի յուղը եւ մոտ 1 թեյի գտալ շաղգամի յուղով մերսել գլխամաշկը։ Որքան ինտենսիվ լինի այս մերսումը, այնքան արդյունավետ կլինի մեթոդը։ Շաղգամի յուղը գլխամաշկին պետք է թողնել 15 րոպե, այնուհետեւ լվանալ շամպունով սովորականի պես։ Որքան էլ որ խնամված եւ գեղեցիկ վարսեր ունենաք եւ որքան էլ որ գեղեցիկ սանրվածք ունենաք, միևնույնն է, ճյուղավորված ծայրերը կփչացնեն դրա ամբողջական տեսքը։ Այդ իսկ պատճառով պետք է նախ եւ առաջ վերացնել ճյուղավորված ծայրերը։ Դրա համար մեզ անհրաժեշտ կլինի կոկոսի յուղ։ Վերջինս հիանալի միջոց է, ինչպես մաշկը խոնավեցնելու, այնպես էլ խոնավեցնելու մազերը եւ վերացնելու դրա վրա ճյուղավորված հատվածները։ Կոկոսի յուղը իրեն մեջ պարունակում է պրոտեիններ, որոնք հիանալի ներթափանցում են չորացած թեփուկների միջև եւ սոսնձում են նրանք, վերացնելով ճյուղավորված մազերը։ Մեզ ուղղակի անհրաժեշտ է գլուխը լվանալուց առաջ 5-ից 10 րոպե առաջ քսել ճյուղավորված մասերին կոկոսի յուղ եւ լվանալ մազերը։ Իսկ ահա, եթե դուք ինչ-որ տեղ եք շտապում, բայց չեք հասցրել թարմեցնել ձեր վարսերը եւ դրանք յուղոտ տեսք ունեն, ապա մի անհանգստացեք։ Եթե շիկահար եք, կարող եք վերցնել օստան եւ քսել մազարմատներին։ Օստան հիանալի ներծծում է ճարպը եւ ձեր գլուխը մաքուր կլինի։ Իսկ եթե դուք սևահեր եք եւ անհանգստանում եք, արդարացիորեն եք անհանգստանում, որ կթողնի հետքեր, ապա կարող եք օստանին խառնել մի երկու գդալ աղացած սուրճ կամ կակաոյի փոշի, արդյունքը նույնը կլինի եւ ոչ մի հետք։ Լվացվեք ձեթով։ Այո, կասկածելի է հնչում, բայց փորձեք ինքներդ եւ կհամոզվեք, որ եթե ջրի փոխարեն դուք լվացվեք ձիթապտղի յուղով, ապա ձեր մաշկը իդեալական մաքուր կլինի եւ խոնավեցված, այլևս կարիք չեք ունենա ոչ մի քսուկի կամ լասյոնի, եւ բացի այդ էլ մաշկը փայլուն ու առազգական կլինի։ Շրթունքները դարձրեք ավելի ուռուցիկ։ Վերցրեք ձեր սովորական հիգենիկ շրթունքը եւ դատարկեք փոքր տարայի մեջ։ Իսկ եթե դուք արդեն օգտագործում եք բալզամ, որը հենց ի սկզբանե վաճառվում է փոքր տարայի մեջ, շատ ավելի լավ։ Մակերևույթին կաթեցեք 2-ից 3 կաթիլ անանոխի եթերային յուղ, խառնեք եւ խտացեք բամբակե ձողիկի միջոցով, քսեք շրթունքներին եւ գնահատեք արդյունքը։ Իդեալական աղեղներ աչքերի համար։ Ստվարաներկից բացի մեզ անհրաժեշտ կլինի նաև սկոչ։ Սկոչում ենք կոպը, բայց ենք թողում միայն այն հատվածը, որը պետք է մեզ ներկելու համար։ Եղեք գեղեցիկ եւ խնամված, բայց մի մոռացեք ամենագեղեցկացնողի՝ ժպիտի մասին։ Կհանդիպենք։Այդ մաղթում ենք լավ տրամադրություն, եթե հենց նոր միացրեցիք ձեր հեռուստացույցը ու գտաք Ֆորտունա Մարզայնը։ Ես Էդգար հայտնվել ենք այստեղ իրար կողքի, որովհետև Էդգարի բազմոցին Գանեն է հայտնվել, Բայլուս Գանեն։ Բայլուս Գանեն է, որ նստածին բազմոցին։ Դու նկատեցիր, որ Էդգար Ապրիլմեկյան հումոր էր արեհարգել հեռուստատողներ, պատմում ինչ էր արենա։ Եվ որ իմացա, որ Գանեն գալիս է, կակտուս տեղադրեց բազմոցի տակ ու խեղճ Գանեն այս պահին մի քիչ վատառող վիճակում է գտնվում, բայց շնորհակալ եմ։ Իմ դեպքում ի՞նչ եմ ասել։ Այո։ Ой, իբր, ոչինչ չի եղել, ինքը զոհ չի դարձել ապրիլի 1-ին։ Առհասարակ սիրում ես ապրիլ 1-յան հումորներ անել եւ ամենադաժան հումորը, որ քեզ հետ վարվել են, արել են։ Դեռ չեն արել։ Այսօր դեռ չեն արել։ Կլինիկ։ Սա ի՞նչ էր դաշան, կարծում եմ, բայց եթե խոսք ես տալիս Էդգար, ուրեմն կլինի։ Էդգար, դուպես միացում ես հաջորդ անգամ Էդգար մեխերով ինչ որ հավաքածու է տեղադրելու քո։ Կարծում եմ ես դա նկատեմ։ Քաշիշ ձկանը։ Եվ պարանը դուրը գնաց մի հատ։ Ինչից են խոսելու այս ուրախորով։ Իհարկե պետք է խոսենք հումորից եւ ծիծաղից այսօր։ Որքանով է օգտակար, հա՞։ Շատ-շատ է օգտակար, այո, որովհետեւ մենք միշտ կարծում ենք, որ ընդամենը տրամադրությունն է բարձրացնում ծիծաղը, սակայն պետք է
անպայման նշել, որ առողջության ամենաառաջին գրավականներից մեկն է ամուր առողջություն ունենալու։ Նաև ես դեմ որ թոքերի աշխատանքի համար, լավ եթե քահքա, այսպես ասած ծիծաղում եմ, այո, շատ աշխատում եմ, որովհետև լիաթոք ծիծաղելու դեպքում անգամ 1 րոպե լիաթոք ծիծաղելու դեպքում թոքերի աշխատանքը ակտիվանում է, եւ արյան մեջ շատ է գնում թթվածին, իսկ թթվածինը արդեն խոնավությունը թոքերի մեջից կարողանում է շատ արագ հանել։ Դրա համար էլ օգտակար է թոքերը։ Ասում են նաև, որ արցունքներով կան, չէ՞, մարդիկ ովքեր արցունքներով են լացում։ Այո, ես այսօր այդպես ծիծաղել եմ։ Ես էլ եմ այդ տարբերակով, եւ արցունքներով լացելու ժամանակ ասում են, որ տեսողությունն ավելի բարձրանում է, ի տարբերություն եթե ոչ ծիծաղի արցունքում ես լացում, հուզմունքի հետ տեսանելիություն ոչակյորեն նվազում է, իսկ եթե հումորն է պատճառ այդ ծիծաղի եւ տրամադրությունը, ամբողջ օրգանիզմ է մասնակցում այդ երևույթին եւ արցունքում տեսողությունը բարձրանում է, այնպես որ հաճախ ձեր ընկերների համար արեք այնպիսի հումորներ, որ նա ստիպած լինի արցունքներով ծիծաղել։ Դե եթե ուրեմն ոսում ենք ընկերների հետ հարաբերությունների մասին եւ ծիծաղի մասին, պետք է շատ լավ անցում կատարենք եւ ասեմ, որ երբ որ մարդիկ գտնում են այնպիսի մի հումոր, որ երկուսի համար էլ ծիծաղելի է լինում, ապա նրանց մեջ այդ սառը սահմանը աստիճանաբար վերանում է եւ նրանք սկսում են միմյանց վստահել այն հենքի վրա, որ իրենք ինչ է պատահելանայիդ, մեր հարաբերությունները շատ լավ են, կարծում եմ։ Այո, իհարկե։ Մշտական նրա սիմպտոմն է դա։ Լավ է ճանաչում։ Ոչ միայն ապրիլ 1-ին։ Ինչու են վստահում միմյանց, որովհետև նրանք կարողանում են միմյանց մեջ դրական կողմերը գտնելով նաև բացասականի վրա ծիծաղել եւ չեն ամաչում իրենց բացասական կողմերից, դրա համար եթե օրինակ ես չամաչեմ իմ բացասական կողմերից եւ կարողանամ ինքս ինձ վրա ծիծաղել, դա ամենամեծ հումորն է, կարծում եմ։ Ապա, այո, իհարկե, ապա կարող եմ ես քեզ վստահել եւ դու ինձ։ Այո, Վեդգարին։ Այո, կարծես սա ամենահավաստի փաստերից մեկն է, իսկապես վստահության հարցում շատ լուրջ դեր է խաղում։ Ես անգամ տեսահոլովակ եմ տեսել YouTube-յան, որտեղ դու շատ ես տեսնում YouTube-յան տեսահոլովակ։ Որտեղ երբ որ ինչ-որ մեկին մի խմբի մեջ ուզում են ներառել ինչ-որ նոր մասնակցի, դա կարծես դիտափորձ է, եւ այնտեղ ինչ-որ մեկ մի բան է ասում, ծիծաղում է, եւ այդ մարդը կամաց կարծես հումորի միջոցով, ծիծաղի միջոցով կամաց մտերմանում են նրանց մեջ, այո, ընդգրկում այդ խմբի մեջ։ Գտնում են ընդհանուր որևէ կետ, ու այդ կետի շուտ շավակվում են երկու տեսակի, տարբեր տեսակի մարդիկ, եւ արդյունքում հենց հումորը նրանց շփման լավագույն ենթակետն է հանդիսանում։ Իհարկե, լավ բացատրեցի, չէ՞։ Հրաշալի, դու ամեն անգամ այնքան մարագրի, այնպես գեղեցիկ շնացած եմ քո բացատրությունների վրա։ Շնորհակալություն։ Շատ լավ է, երբ աշխատում ես խելացի մարդ կա։ Այո։ Բացի հոգևոր տեսանկյունից, երևի թե անդրադառնանք նաև հենց ֆիզիկականին, այո, որովհետև շատ օգտակար է ծիծաղը նաև մաշկի համար, որովհետև ծիծաղի ժամանակ, օրինակ, դեմքի մկանները, որովայնի մկանները շարժվում են, եւ աստիճանաբար ակտիվանում է նաև մկանների աշխատանքը, հետեւաբար ակտիվանում է նաև արյան շրջանառությունը, եւ փոքրինչ դուք կնկատեք, որ կարմիր, այսպես երևում է, թուշիկները կարմրում են մարդկանց, կարմիր կետեր են հայտնվում օրգանիզմում, թե հենց թուշիկներն են, թուշիկները կարմրում են, դա առողջության արյան շրջանառությունն է, առողջության մասին է։ Այո։ Անցած այդ ուզում արտահայտի, ոչինչ, թող արտահայտվի, թող։ Լավ, արտահայտվի։ Իմ հյուրն են գանեն ու Էդգար, եւ ես հաջորդ հարցը հղում եմ գանեին, գանե ջան, իսկ ճիշտ է, որ գեր մարդիկ ավելի քիչ են շփտում։ Ավելի քիչ են շփտում։ Դա ինչից վերցրեցի։ Դա ասում են, որ նրանք ովքեր ուտում են ու չեն ծիծաղում, այսպես ամեն։ Դա ես չեմ կարող ասել, փաստարկներ չեմ կարող բերել, բայց ծիծաղը նաև նիհարեցնում է, որովհետև մկանների, ինչպես նշեցի, անմիջական աշխատանքին է նպաստում, եւ ըստ այդմ կարող է կալորիաներ նույնպես այլ։ Շատ կներեք, հաճախականության համար, թարմացման համար շատ կարեւոր է, չէ՞, օրինակ ասում են, որ մարդը երբ որ դժգոհում է, ինչ որ բանի համար կնճռոթում է, 36 թե քանի մկանի աշխատում, 17 ուրախանալու։ Իհարկե, իմիջայլոց բրիտանացի գիտնականները փաստել են, որ կոմեդի, այո, էլի փաստեցին, չգիտես որտեղից այսօրով։ Էդգար նրանց կոորդինատներն ունի հաճախ YouTube-ով։ Եվ կարող եմ ասել, որ նրանք ասում են, ճղացկությունից եւ հուզմունքից կարողանում է ազատել ծիծաղը։
Եվ կոմեդիկ ժանրի շատ ֆիլմեր դիտելիս ճղացությունը շատ ցածր մակարդակի վրա է գտնվում եւ մարդիկ անհամբեր սպասում են թե եւս մեկ անգամ երբ են նայելու այդպիսի ժանրի ֆիլմ, որովհետեւ լիցքած ընթափում են եւ կարողանում են հուզմունքից եւ ճղացությունից ազատվել։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ շատ են ծիծաղում, իհարկե նրանք քիչ գիտեն եւ գրեթե երևի թե չգիտեն դեպրեսիան ինչ է։ Ես ամեն անգամ, երբ որ բաց սենյակ եմ գալիս, աշխատանքի եմ գալիս, ինձնից աճ գտնվող այդ երիտասարդի հետ պետք է հաղորդումը ներկасնեմ, անթադ բախվում եմ կոմեդիկ ժանրի որևէ ֆիլմի հերոսի հետ։ Այդքան ինչու՞ ես ծաղրացույի դիրքում նստել։ Ես ուզում եի կրայմ, պետք է հիմա այս բանից ծաղեմ, թե մի քիչ ասեմ որ ծաղեմ։ Իմիջայլոց ես մենք արդեն սկսել։ Քիչ առաջ կարդացի, որ ոչ միայն ծիծաղը օգուտ է, այլ նաև վնաս է, քանի որ կան ծիծաղներ, որոնք ջղացկության են հասցնում։ Ծիծաղ ասած։ Գուցե այդ կարին ջղացկության հասցրեց։ Ներվային ջղացկումն են, հա։ Բայց ասում են նաև, որ ստրեսի ժամանակ մարդկանց խումբ կա, ովքեր որ ստրեսը եւ հոգեբանական ընկճվածությունը հենց ծիծաղով, բայց այս դեպքում անբնական ծիծաղով է արտահայտում, սա էլ է խոսում նրա մասին, որ ծիծաղն իսկապես օրգանիզմում մեծ ավելի մեծ դեր ունի, քան մենք կարող ենք պատկերացնել։ Եվ հետաքրի որ ծիծաղը նաեւ վարակիչ բնույթ ունի։ Միանշանակ։ Նույնիսկ անց դառնանք տեսանողակի։ Տեսել եք ինչ որ մեկի, որ մետրոյում ինձ դա ինձ սկսած ծիծաղել եւ բոլորը վարակում են, այո։ Իմիջայլոցը ինֆեկցիաների դեմ շատ լավ պայքարի միջոց է հանդիսանում ծիծաղը, քանի որ ծիծաղելու ընթացքում մարդու շնչառական ուղիներ թափանցում են նաև հակամարմիններ, Էդգար, որոնք պայքարում են վարակների, բակտերիաների դեմ։ Այնպես որ դա նույնպես խոսքի վրա բերվում H1N1-ին, կարծում եմ, որ ժամանակաշրջանը փառքաստ անցավ, հարգելի հեռուստատողներ, ծիծաղեք որքան շատ, այնքան լավ տարբերակով եւ մոռացեք բոլոր դժվարությունների, խնդիրների լացի մասին, դրանց համար ասել եթե ժամանակ միշտ էլ կլինի, փորձեք ժպտալ։ Քանի որ կյանքը շատ կարճ է։ Քանի որ նաեւ փիլիսոփաներից մեկը ասել է, որ ծիծաղը հոգու ձայնն է, այնպես որ ինչքան որ ձեր հոգու ձայնը ավելի բարձր լինի, ավելի բարձր հնչի, այսպես հատկապես դուր է գալիս այն փիլիսոփայի միտքը, որ ասում է ավելի լավ է լինել հարուստ եւ առողջ, քան հիվանդ եւ չքավոր։ Այո, գնացինք։ Գնացինք։ Բայց այն մաղթում ենք ծիծաղը շատ օր։ Ապրիլի 1-ը հումորի ու ծիծաղի միջազգային օրն է, այս մարտիկ ջանում են ամեն կերպանել հետաքրքիր ու ինքնատիպ հումորներով ու հետաքրքրաշարժ պատմություններով իրենց ընկերներին ներկայանալու համար։ Գլխավոր պայմանն իհարկե այն է, որ նրանից ոչ ոք չնեղանա, չնեղվի եւ ընդունի ինչպես հարկն է, այսինքն հումորով։ Իսկ չմոռանանք նաեւ, որ գլխավոր հումորը ինքդ քո վրա ճիշտ ծիծաղելն է։ Հայոց յուրաքանչյուր բնաշխար իր հումորն ունի։ Բոլորն էլ նման են իրար այնքան չափով, որքանով որ իրենք իրենց վրա կարողանում են ծիծաղել։ Ամեն մարդ չի կարող, դա հզոր մեծ հոգի ունեցող մարդիկ կարող են միմիայն իրենք իրենց վրա անեկդոտ հնարել։ Լորին էլ անշուշտ լորեցիների մասին պատմե, բայց լորին առանձնանում է այն, այսպես թող նևի կրկնության համար, միամտության ֆենոմենը կա, ազնվության ֆենոմենը կա, երբ որ մարդը չի մտածում հետևանքների մասին եւ ասենք խոսում է, օրինակ ասում է Սոնիկ տատիկին, հարցնում են Սոնիկ ջալու, քո առաջի տղամարդու հետ անցկացրած քշերը հիշում ես, ասում է ուրախ ջախի վերի թաղի սրապն ու գիտելի բերանը բաց արել, տիպիկ օրինակ։ Նախ ես մեմ շնորհավորել բոլորիս հումորի օրվա արդիվ, հրաշալի օր է, տա աստված որ այդ օրը գա իր հումորով, իր կեսախնդությամբ, տա բոլոր հոգսերը տանի իր հետ, տանի, մի ձորի անուն ասեք, որ լորիում չի, լսնի այդ ձորը, ու այդ ձորի մել լավ գետըլի կշի տանի էլ հետպես։ Եվ ցանկանում եմ, որ մենք չկորցնենք այն ուժն ու ավյունը, որը ստեղծում է ժպիտ, ստեղծում է բարեհոգություն, այ իմ ֆոնին օրենիկա չէ, էլի հարսնանում է արդեն, հարսնանում է։ Նույն բանը ցանկանում եմ բոլոր նրանց, ովքեր երբևէ չեն հարսնացել, ոչ թե ուրենպես ամեն տարի հարսնանան, դա էլ մի բան չի։ Հա, չէ, մի անգամ հարսնանան լավ է, լավ է։ Չեմ սիրում այդքան խոփել։ Ծաղեն քեզ խոփում այդ օրը։ Այդ օրը։ Ահա։ Ոչ այդքան։ Ընկերների շրջանում այդքան չեն նշում այդ տանը։
իսկ ինչ ես մաղթում լոռացիներին ապրիլի 1-ի կապակցությամբ? Չեմ կարող մաղթել ինչ որ հատուկ նշել այդ տոնը կամ որևէ այդպես մի բան, բայց ուղղակի ուրախ օր ենք ստացել։ Ապրիլի 1-ը խափելու օր է։ Դուք հաճախ եք սիրում հումորներ անել բարեկամների, ընկերների, հարազատների, թե ձեզ են հումորով այդ օրն ակնկալի վերում։ Ինձ են վերում ավելի շատ, քան թե ես։ Հիշեք վերջին դեպքը կամ վերջին հումորը լոռացիների ու առհասարակ որևէ անեկդոտ։ Չէ, այդպես չգիտեմ, ոսի ջան։ Լոռացիների որ այդ օրը լավ զգան ու ախլնեն միշտ, ամենակարևորը դա է։ Ուժպտան։ Իսկ նեղանան ապրիլի 1-յան հումորներից։ Չէ, չէ, չէ։ Գիտեմ խափել օրնա։ Հաճախ եք հումորներ անում։ Հումորը սիրում եմ, բայց թե քան ընդունում չեմ։ Նեղանում եք, երբ որ ապրիլի 1-յան հումոր են անում ձեզ հետ։ Չէ, չեմ նեղանում, կատակը մեծ է, ուրախանում եմ, բայց առողջությունս վատ է, կատակը չեմ բանում։ Իսկ դուք գուցե ավելի 7000 տարիքում սիրում եք ինչ-որ մեկի գլխին հումորներ անել հենց ապրիլի 1-ին։ Հիշեք այդպիսի դեպքեր, երբ որ անում էիք։ Հա, եղել է, որ ապրիլի 1-ին շատ եմ խափել։ Ինչ եք մաղթում ապրիլի 1-ին։ Ապրիլի 1-ին մաղթում եմ մեր հայ ժողովրդին առողջություն, ամենակարևորը։ Լինեն երջանիկ։ Ինչ որ նպատակ ունի, թող կատարվի։ Ինչ եք մաղթում լոռացիների հումորի օրը։ Հումորով երջանիկ թեթև ապրեն։ Սիրում եք կամ նեղանում եք ապրիլի 1-յան հումորներից։ Նայած ինչ հումոր։ Իսկ դուք հաճախ եք հումորներ կազմակերպում։ Հա, հաճախ։ Վերջին անեկդոտը որ լսել եք։ Վերջին անեկդոտը հիմա չեմ հիշում։ Իսկ սիրում եք անեկդոտներ պատմել, թե լսել։ Ավելի շուտ լսել։ Պատմել այդքան էլ չի ստացում։ Մարդիկ հաճախ նեղանում են ապրիլի 1-յան հումորներից, ինչ կմաղթեք ապրիլի 1-ի կապակցությամբ։ Ուղղակի ինձ թվում է այդ օրը կատակի օրն է, ուրախության օրն է, պետք չէ նեղանալ։ Իսկ դուք նեղանում եք։ Չէ։ Դա ինչի՞ եք հեռանում։ Չէ, պարզապես։ Իսկ ապրիլի 1-յան հումորներ անում եք ընկերներին։ Երբեմն։ Ինչ եք մաղթում։ Միշտ շփտան։ Խափելու։ Խափում եք, թե ամենի շատ խափում եք։ Խափում եմ։ Ոչ, այն ոչ էլ այն։ Այդ խնդրը հիշես օրինակ ապրիլի 1-յան հումոր, որի զեղացել ես։ Չի պատահել ճիշտ ասած։ Ինչ ունում ես հումորով հենց ապրիլի 1-ի հումորը։ Հա։ Ինչ ես մաղթում լոռացիների հումորի օրը։ Ուրախություն։ Անեկդոտ հիշես։ Չէ, դժվար։ Իսկ դու։ Ես ավել շատ ոչ թե խափում ենք, այլ խափում ենք ու այդ օրը իմ համար ճիշտ ասած ավելի ուրախ անցնում, քան թե մնացած օրերը։ Սիրում ես փաստորեն սկանդալներ, հումորներ, ինչ որ տարբերակներ սարքել ընկերների հետ։ Անպայման, ու սարքում եմ, ոչ։ Մեկա չեն նեղանալու։ Ճիշտ ասած չեմ հիշում այնքան բան եմ սարքել։ Իսկ արդեն մտածել ես օրինակ հավ ինչ ես անել։ Դեռ ոչ։ Ինչ ես մաղթում լոռացիներին։ Ուրախություն, լավ տրամադրություն։ Հայելի հարստատ տողներ հայքի հրապարակում են գտնվում նրանք, ովքեր բացենյակում շատ ավելի հաճախ են եղել։ Եկեք միասին ասենք, թե նրանք ովքեր են։ Բարի օր։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ ապրեք։ Ապրիլի 1-ը համարվում է հումորի միջազգային օրը։ Ինչպե՞ս եք առհասարակ նշում ապրիլի 1-ը դուք։ Դե ընդհանրապես միշտ նույն ձևի անշվում, ինչպես բոլոր օրերը, դա առանձնահատուկ օր է, քանի որ մենք կոլեկտիվով կատակներ ենք անում մեկս մյուսի նկատմամբ։ Ինչ եք մաղթում լոռացիներին ապրիլի 1-ի կապակցությամբ։ Առաջին հերթին առողջություն եմ ցանկանում բոլորին, ծիծաղ, ժպիտ, թող ժպիտ անպակաս լինի նրանց դեմքից։ Իտալացիների վերջին հետազոտությունն օրինակ պարզել է, որ ոչ միայն լավ տրամադրություն ունենալու համար է անհրաժեշտ ծիծաղել, այլ նաև առողջ ու երկար ապրելու սկզբունքի համար։ Յուրաքանչյուր օր 30 րոպե ճիշտ ծիծաղը ճիշտ համատական է առողջ ու երկար կյանքի հետ։ Այնպես որ ժպտացեք ոչ միայն լավ տրամադրություն ունենալու համար, այլ նաև հավատացեք, որ ժպիտն իսկապես երկարացնում է կյանքը ու ձեզ դարձնում ավելի առողջ։ Առողջություն եւ իհարկե բարձր տրամադրություն բոլորիդ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Բացենյակ։ Բացենյակ։
Մենք ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նա են միացել մեր ընթացքին, սա բացենյակն է եւ բացենյակում սիրով ձեզ համար աշխատում են Էդգարն ու Անահիտը եւ բոլորին ողջունելով մաղթում ենք միայն բարձր տոնական ու հումորային տրամադրություն։ Թող այսօր ձեզ մոտ ժպիտը քարապատկվի շատ ու շատ կետեր ընդգծելով եւ ընդլայնելով եւ հավատացեք, որ ժպիտն է, որ կարող է յուրաքանչյուր իրադարձություն ավելի թեթև ու հանգիստ տանել։ Այսպիսով նաև ներկայացնում ենք նաև մի քանի տարբերակներ առողջության դեպքում։ Ասում են, որ եթե վատ ես զգում, սկսում ես ինչ-որ առիթ փնտրել ծիծաղելու, ժպտալու համար, առողջությունն էլ եւ մասնավորապես ցավը ետ է գնում եւ առողջությունը արդեն վերականգնում է մասնակի գոնե։ Չինական բժշկության մի քանի կետերից ենք խոսելու։ Չինական բժշկության մեջ գոյություն ունի բարեկամներ ջին, շին, շիցուի տարբերակը։ Ինչ է սա նշանակում։ Նշանակում է, որ ձերքի մատերի համար, ձերքի մատերը կարող են խոսել օրգանիզմի այս կամ այն հիվանդության մասին եւ յուրաքանչյուրը օգտակարությունը հանդիսանում է նրանում, որ նա ներկայացնում է ներքինի արտաքին կարգավիճակը։ Այսինքն, եթե օրգանիզմը ստամոքսն է ցավում, ուրեմն մատերից մեկը կա, որը հենց պատասխանատու է ստամոքսից ցավի չեզոքացման համար, ընդամենը մերսելու տարբերակով։ Սերտը փոխապակցված են մեկը մյուսի հետ։ Այո, բնականաբար։ Եվ հարգելինես ջին, շին, չիցուի։ Ջիցուի ուսումնասիրության համար սակայն բավականին շատ ժամանակ է անհրաժեշտ, այդ պատճառով սկզբի համար ներկայացնում ենք մի քանի կետեր ձերքերի մատերի պատասխանատու և օրգանիզմի որոշակի խնդիրների մասին խնդրեմ Էդգար առաջին ներկայացրու։ Այո, եւ մեր բթամատը պատասխանատու է մեր սրտի եւ թոքերի համար։ Այո, չինացիները ասում են, որ այնտեղ կան կետեր, որոնք մերսելով դուք կարող եք արագ սրտխփոցը դանդաղեցնել եւ կարգավորել, եթե հենց այդ ժամանակ պարզապես մերսեք ձեր բթամատը։ Ծուցամատը պատասխանատու է որովայնի հատվածում գոյություն ունեցող բոլոր ցավերի համար, աղեստամոքսային տրակտի խանգարումները եւս կարող է հանգել որոշակի մինիմալ վիճակի հենց մատերից մեկի մերսման տարբերակով եւ այդ մատը հենց ծուցամատն է։ Եթե օրական մի քանի անգամ բարեկամներ մերսեք ձեր ծուցամատը, ուրեմն մարսողության հետ կապված խնդիրները գոնե մինիմալի կարող են հասնել, եթե դրանք արդեն իսկ շատ ավելի խորն են, իսկ եթե սկսնակ տարբերակն է գործում, այսինքն նոր է զարգանում հիվանդությունը, կարող է սպար վերանալ ըստ չինական տեսության։ Իս միջամատը պատասխանատու է արյան շրջանառության համար, եթե ձեզ մոտ կա գլխացավ, սրտխառնոց կամ անքնություն, շուտ հապույտ պարզապես պետք է միջնամատը մերսել եւ ըստ չինացիներին անպայման իր օգուտը կտա։ Ես չեմ փորձել այդ երբևիցե։ Չէ։ Չէ։ Կարելի է փորձել եւ իսկապես գուցե չինացիները ինչ-որ խելացի բան կարողանան այս երբում ասել։ Այո, եթե հաշվենք, որ նրանք խելացի ազգերի դասին են դասվում, աշակին են դասում, բնականաբար կարելի է փորձել։ Վերջերջո հին ազգեն իրենց ուրին փիլիսոփայությունը, Կոնֆուցիուս ունեցող ազգեն, որոնք եւ մասնավորապես բժշկության մեջ շատ զգալի հաջողություններ արդեն իսկ գրացած։ Իրեպ Կոնֆուցիուսի հիմնական գաղափարները նրանք մանկուց դերսողում եւ պարտավոր են այդ ամենը չիմանալ եւ կրում են ամբողջ ազգով այդ գաղափարախոսությունը։ Չինական գաղափարախոսություններից մեկն ենք մենք ներկայացնում ժողովրդական բժշկական տեսանկյունից բարեկամներից, կահա մատն է, մատը պատասխանատու է մեր դրամատրության ինքնազգացողության մասին։ Եթե չեք հասկանում ինչ է կատարվում ձեզ հետ, մելամաղձություն է տիրում ձեր ներսում կամ ինչ որ մի բան անընդհատ նյարդայնացնում է, ուրեմն պետք է մատն է մատը մերսել բարբերականությամբ եւ կհասկանաք արդեն արդյունքը 10-15 րոպե մերսելուց հետո եւ փորձեք արդեն դուրս գալ այդ իրավիճակից։ Եվ վերջիվերջո ճկույտ, չգիտենք Մարտին Յորգանցի երբ երկում էր ճկույտիկ, ճկույտիկ իմ մատիկն է, այն երկը արդյոք գիտեր նրա օգտակարության մասին, բայց փաստորեն չինացիները փաստում են, որ նաեւ այն շատ օգտակար է մեր գլխացավի դեպքում եւ ընդհանրապես Չինաստանում խորհուրդ է տրվում շարունակաբար մերսել ճկույտը եւ դա գլխացավ, ոչ միայն գլխացավի, այլ բազմապիսի ցավերից կարող է ազատել։ Եվ որքանով էլ որ նա համարվում է մեր մատերի ամենափոքրը, ուրեմն նա ամենակեսունակն է նաեւ համարվում եւ ամենաթույլ կետը ցավերի դեմ։ Այսինքն, բարեկամներ, իհարկե նա ամենազգայուն հատված լինելով օրգանիզմում եւ մատերի շարժքում, նաեւ ամենամեծ պատասխանատվությունը կրում է հենց ցավազրկության առումով, այսինքն յուրաքանչյուր ցավ կապված է հենց ճկույտիկի հետ, այնպես որ հաջող մերսեք ձեր ճկույտը։ Իսկ հիմա մեր հումորի զգացումը պետք է մերսի 6 կադրը, տեսնենք ինչպես նրա մոտքը դա կստացվի։ Մերսի։ Մերսի։ Մերսի։
Սիրելի հեռուստատողներ, արդեն ժամանակն է, որպեսզի խոսենք ու դիմավորենք տատիկին եւ տատիկի դեղատոմսից էլ խոսենք ծրագրի այս հատվածում։ Եվ սիրով ներկայացնելով պետք է ողջունենք իհարկե բոլոր նրանց, ովքեր հաճախ են իրենց ընդհակարկում օգտագործում լոբի եւ լոբո օգտակարության մասին են խոսելու ժողովրդական բժշկության այս էջերում մի քանի հետաքրքիր խորհուրդներ ներկայացնելով։ Եվ այսպես առաջինը խնդրեմ ընդգրկել։ Լոբին օգնում է կարգավորել արյան մեջ առկա շաքարը, այո, նա շատ հարուստ է նրանում գտնվող բջանյութերով, բայց փաստորեն վերջինս ցույց է տալիս, թե որքանով են մթերքներ ազդում արյան շաքարի վրա։ Ուստի լոբին օգնում է կայուն պահել արյան մեջ առկա շաքարի մակարդակը։ Լոբին պարունակում է և լուծվող, և չլուծվող բջանյութը, ուստի դրանք երկուսն էլ օգնում են մարսողական համակարգին բարեկամներ և օգնում են, որպեսզի մարսողության հետ խնդիրներ չունենաք։ Իհարկե, եթե շատ եք սիրում լոբի, ուրեմն պետք է նաև լոբի ուտելուց անմիջապես հետո սկսել արդեն ավելի մեծ քանակությամբ ջուր խմել, և ձեզ հակեցվածության զգացում է տալիս լոբին, և երկրորդ պարագայում էլ արդեն օգնում է նաև փոր կապությունից խուսափել։ Լոբին նաև շատ լավ ազդեցություն ունի սրտի համար։ Լոբու հետ կապված դիետան կարող է լավ նորություն լինել ձեր սրտի համար, և 1% արյան խոլեստերինի կրճատումը 2% կրճատում է սրտի կաթվածի հավանականությունը։ Եվ խոսելով սրտի մասին, շատ կարևոր է նաև, որ սիրտը լինի առողջ և ոչ խոլեստերինի առկայությամբ շրջապատված, և բարեկամներ, լոբին լավագույն է, որը չեզոքացում է խոլեստերինը մեր օրգանիզմում։ Լոբու մեջ պարունակվող լուծվող բջանյութն օգնում է կանխել խոլեստերինի քանակը և կլանումը արյան մեջ։ Լոբին նաև հարուստ է երկաթով, և այն մարդիկ, որ իսկապես նրանց օրգանիզմ կարիքը կա երկաթի, այն հարստացնելու հրաշալի միջոց է։ Բայց քանի որ լոբին բույս է, դրա մեջ առկա երկաթը հեշտությամբ չի կլանվում, ինչպես մսի մեջ պարունակվող երկաթը, ուստի խորհուրդ է տրվում լոբին ուտել վիտամին C պարունակող սննդամթերքների հետ։ Եթե ավելորդ քաշից խուսափում եք, լոբուց մի խուսափեք բարեկամներ, եթե չեք սիրում միս ու չեք ուզում ուտել միս, որպեսզի ձեր օրգանիզմը, ոչ թե օրգանիզմը, այլ քաշը չավելանա, ուրեմն կարող եք ուտել լոբի։ Հանգիստ կարող եք լինել այն և սննդարար է, և սպիտակուցները պարունակում, և քաշը չի ավելացնում, այնպես որ լոբին օգնում է այս ամենը միաժամանակ իրագործել ձեր օրգանիզմի համար։ Նաև այն հակաօքսիդանտներ է պարունակում, և քաղցկեղի դեմ կարող է պայքարել։ Մի խոսքով, հրաշալի կերակուրել լոբին, կարող եք օգտել թե հատիկավոր, չէ, և կանաչ լոբին։ Կանաչ լոբին, այո։ Բայց մենք ծրագրի այս հատվածում խոսում ենք հատիկ լոբու կարևորության մասին, չնայած որ ոչ պակաս օգտակար է, սննդարար է ու կարևոր է օրգանիզմի համար, նաև թեթև սնունդ համարվում է հենց կանաչ լոբին ևս։ Լոբին նաև կրճատում է քաղցկեղի հավանականությունը, և ամենագլխավոր հիվանդություններից մեկը, որը համարվում է դարի հիվանդությունը, այո, քաղցկեղը, կարող է ձեզնից հեռու մնալ, և առհասարակ ձեր գոյության մասին նա կարող է մոռանալ, եթե ամեն օր գոնե մեկ կամ երկու գթալ ինչ-որ ուտեստ եք ուտում, որի մեջ կա հենց լոբի։ Իհարկե դժվար է ամեն օր ուտել լոբի, բայց այնուամենայնիվ, այսպես ասում են մասնագետները, ժամանակ գոնե շաբաթական երկու անգամ փորձեք ուտել լոբով ուտեստներ։ Հատիկ լոբը մասին է խոսքը գնում, չաշտում միոս մեկ անգամ։ Այսօր ես ուրեմն մեծ հաջողիկով տիկնոջ չես կասեմ, որպեսի լոբի պատրաստի։ Հայտարարված է լոբու օր։ Լոբու օր հայտարարում։ Եթե այս պահին արդեն նախաճաշը ու կապ չունի, ի՞նչ եք ուտում ու դա լոբի չէ, բարի ախորժակ, ոչինչ, հաջորդ անգամ լոբի կուտեք։ Մենք հումորով ենք մոտենում այս հատվածին, որովհետև աշխարհի ամենահետաքրքիր ապրիլմեկյան կատակներից ենք խոսելու, որին անդրադարձել են Google-ը և YouTube-ը, և որը աշխարհի շատ-շատ հետաքրքիր դիտումների թիվն է ավելացրել այսպիսով, նաև ուշադրություն հրավիրելով բոլոր նրանց, ովքեր չգիտեն ինչ մոտեցում ցուցաբերեն, որ ինչ-որ մեկի գլխին ապրիլմեկյան կատական են, այսպես ասած։ Այո, այսպիսով ոչ միայն շարքային քաղաքացիներ, այլև համացանցային տիրույթում այս հսկաները կարողանում են ուրախացնել մարդկանց տրամադրությունը բարձրացնել։ Իհարկե գիտեք, որ Google-ը ժամանակ առ ժամանակ ինչ-որ մեկի պատվին, հայտնի մարդու, նկարչի կամ արվեստագետի պատվին Google-ը, չէ, նա կտավի հետ կապված ինչ-որ ձևափոխումներ անում, բայց հենց ապրիլի 1-ի լինել նա անում է հումորներ, և վերջերս անգամ կարեցել են Google Map-ում այնպես անել, որ Pac-Man խաղ այն, այսպես բացվող խաղալ, նաև նա այնպես է արել, որ Google-ը, google.com-ը կարելի է թարս գրել,
թարս տարերով շրջած եւ նույնպես էլի իմիջիալից 3 փորձից եւ ստացվեց com.get google group-ից եւ էլի վերում է google-ը եւ ենթադրել է որ գուցե այնտեղ արդեն ամեն ինչ այդպես հակառակ ստացվի ինչպես նաեւ մի հետարքի միջադեպ եղել ռուսաստանի հավաքականի խաղի ժամանակ երբ որ մի քանի երկրպագուներ ցանկացել են մտնել մարզադաշտ արաստոմսի նրանց բռնել են տարել են հերթապահ մազ եւ այնտեղ հերթապահ մասի այդ օրվա հերթապահն ասել է որպես պատիժ տարեք նրանց հենց նորից մարզադաշտ եւ թող որ նրանք նայեն մեր հավաքականի դժգույն խաղը շատ չորմոր է կարծում եմ ֆուտբոլասերները կհասկանան Հարգելի բարեկամներ, YouTube-ի օգտատերերը քիչ հումորային տարբերակներով հանդես չէին եկել եւ ամենահիշարժանը 2015-ին հետեւյալն էր. Օգտատերը ինչ էր խորհուրդ տալիս բոլոր նրանց, ովքեր չգիտեն թե ինչպես կատակել ապրիլի 1-ին։ Նա պատմում էր մի տեսանյութ, ներկայացնում էր մի տեսանյութ, տեսանյութը պատմում էր հետեւյալը, որ ինչպես կարելի է չար կատակ խաղալ ընտանիքի անդամների գլխին։ Նա առաջարկում էր քրտնարտադրությունը կանխող միջոցի տարայում կարագ լցնել, պատկերացնում ես։ Պատճենահանման սարքում տեղադրել թղթի ամրակի պատճենկրող տասնյակ թղթեր։ Շոկոլադը թաթախում եք ձվով եւ դնում կոնֆետի թղթի մեջ եւ իբր կոնֆետ է կծում եք եւ ստացվում է ձու։ Այն էլ կիսաեփ։ Եվ նրա առաջարկներից հետաքրքիր էր նաեւ USB գործարկման մասին ազդարող ձայնը գայթակղիչ ձայնով փոխարինել։ Կրիչը միացնելիս այն կասի OES, իսկ անջատելիս կասի դիրտեղը։ Իսկ ամենահետաքրքիրը զուգահանակոնքի մեջ, զուգահանակոնքի բակում սուրճ լցնելն է եւ արդեն ամեն ինչ երբ ավարտված է, ասես ջուրը իջնում է համապատասխան վայրի եւ ոչ թե սև, հա։ Եվ տեսնում ես որ սև է։ Եվ սա արդեն շաքարի տեսակ կարող է առաջացնել մարդու մոտ, իհարկե սա շատ չոր կատակների շարքին է։ Դա ասում է, այնպես որ ջուրը քաշելիս, եթե հայտնված է սև ջուր, ուրեմն փնտրեք ձեր տան անդամներից որևէ մեկին, ով սուրճի օգտագործում այդ տարածքում։ Կարողանանք դնել այսօր բոլոր նեգատիվ մտքերը, երևույթները, կարողանանք աշխարհի հետ միասին ուրախանալ եւ ուրախացնել մեր մտերիմների կյանքը։ Եղեք ուրախ եւ երջանիկ։ Կանդիպենք եթերում, անպայման լավ մնացեք, հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու եւ հիշեք, յուրաքանչյուր լուսաբաց էլ ավելի լավի մասին է խոսում, եթե դուք փորձում եք այն դիմավորել ժպիտով ու լավատեսությամբ։ Շնորհավոր 1 ապրիլի ուտող ձեր բոլոր օրերը ապրիլ 1-յան հումորներով սկսվեն ու ավարտվեն։ Կանդիպենք եթերում, հաջողություն։ Հաջողություն։